Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք սիրեր։ Այսօր մեր դասը Գրիգոր Զոհրաբի Զաբուղոն նորաբերում է։ Դասը սկսելու ենք ձեզ արդեն ծանոթ մեթոդով, հուս մեթոդով։ Գիտեմ, ուզում եմ իմանալ, սովորեցի։ Սակայն ես մի նոր գործիք եմ ես համար ավելացրել, որտեղ դժվարացա։ Դասի վերջում կքննարկենք, թե որտեղ դուք դժվարացաք, ինչը ձեզ ավելի դժվար տրվեց սովորել։ Հիմա Գրիգոր Զոհրաբի նրա նորաբերումի մասին ինչ գիտեք, ով կասի։ Ասա Շահանե ջան։ Զաբուղոն ստեղծագործության հեղինակը Գրիգոր Զոհրաբը։ Ճիշտ ես ասում, ով ես գիտի։ Զաբուղոն նորաբերումի հեղինակը Գրիգոր Զոհրաբն է։ Ինչ գիտեք, ասա Արթուր ջան։ Խաղողներն հերոսները Զաբուղոնը Վասիլիկն են։ Զաբուղոն նորաբերումի գլխավոր հերոսները Զաբուղոնն ու Վասիլիկն են։ Ճիշտ ես ասում։ Ինչ գիտեք, ասա Աննա ջան։ Նկարում պատկերված է ինքը վերջում։ Այո, նկարում պատկերված է Գրիգոր Զոհրաբն է, մոտեցի իրականացին դիպիչ։ Մենք գրեցինք, թե ինչ գիտենք այս թեմայի մասին նախապես։ Իսկ հիմա ինձ հետաքրքիր է, այ օրինակ ինչ կուզեք իմանալ այս դասի ընթացքում, ինչ նոր բան կուզեք սովորել, ասա Լենա ջան։ Ես ուզում եմ իմանալ արևմտահայերեն։ Ավելի լավ հասկանալ արևմտահայերեն։ Շատ լավ ցանկություն։ Քանի որ հիմա մեր ժամանակակից հայերենը երկու ճանապարհով է զարգանում, արևելահայերեն եւ արևմտահայերեն, պետք է երկուսն էլ կենտրոնի տալ։ Ապրես, ինչ կուզեք իմանալ։ Ինչ սովորեք նոր բան, ասա Աննա, ինչպիսի մարտավազին մոտեցի, նրա հոգեբանությունը, հա, հոգեբանության կոնցեպտները ուսումնասիրեք այս դասին։ Ինչ նոր բան ուզեք իմանալ։ Ասա Անգելինա ջան։ Ինչու Զաբուղոնը վեր չլուծեց։ Այ ճիշտ ես ասում, ինչու վերջին բանի Զաբուղոնը վեր չլուծեց։ Մոտեցի նրա դատարկների։ Սիրելիներ, դուք արդեն ասացիք, թե նախապես ինչ գիտեք այս թեմայի վերաբերյալ եւ նշեցիք, թե ինչ եք ուզում իմանալ։ Այ որպեսզի ձեր թվարկած կետերը ուզում եմ իմանալի մենք յուրացնենք, սովորենք, ձեզ համար պատրաստել եմ քարտային աշխատանք։ Դուք հիմա նստած եք խմբերով։ Քարտային աշխատանքները հետևյալն են։ Խմբերից մեկը ես կտամ նրան այս քարտը, որը պետք է դուք լրացնեք։ Քարտի վրա գրված է ստեղծագործության հերոսներից մեկի անունը՝ Զաբուղոն։ Դուք առաջին սյունյակում պիտի գրեք, թե ըստ ձեզ Զաբուղոնն ինչ բնավորության գծեր ունի, ինչպիսի հատկանիշներ ունի մարդկային, իսկ մյուս երկրորդ սյունյակում պիտի գրեք նրա արարքները, որոնք երևում են ստեղծագործության մեջ, այսինքն մեջբերում են։ Խնդրեմ, սա ձեզ հասկացաք։ Մյուս խումբը նույն առաջադրանքն ունեք, սակայն արդեն ձեր գլխավոր հերոսը Վասիլիկն է։ Նորից գրում եք, թե ըստ ձեզ Վասիլիկը ինչ բնավորության գծեր, հատկանիշներ ունի, երկրորդ սյունյակում մեջբերումներ եք անում ստեղծագործությունից։ Խնդրեմ, սա է ձեզ։ Մյուս խումբը ձեզ տալու են բառային քարտեր, դուք պետք է դիմացը գրեք, որտեղ կան գրված արևմտահայերեն բառեր, դուք պիտի գրեք դրանց դիմաց համարժեք հայերենը կամ բացատրությունը։ Խնդրեմ, սա է ձեզ։ Հիմա ձեզ աշխատելու համար կտամ թերթիկներ, աշխատանքների, խնդրեմ։ Եթե կարիք ունի աշխատանքային թերթիկների ավելացման ինձ ասեք, սրանք գրքերը, խնդրեմ, Զաբուղոն նորաբերում բացեք, ցանկից ընտրեք բացեք, իսկ ձեզ բառերի բացատրությունները գրելու համար կտրամադրեմ համակարգիչը։ Ունեք 10 րոպե ժամանակ աշխատելու համար։
Լավ, դուք աշխատանքն արդեն ավարտեցիք, ժամանակը լրացել է։ Լսենք մեր խմբերից մեկին, որոնք պետք է ներկայացնեն Զաբուբոնի կերպարը։ Լսում եք Շանեջի։ Այո։ Մեր խմբի ստեղծագործությունը ուսումնասիրելիս մենք նկատեցինք, որ Վասիլիկը մի քիչ մեծամիտ է։ Երբ ստեղծագործությունը ուսումնասիրելիս նկատեց, որ Վասիլիկը մի քիչ մեծամիտ է։ Դա երևում է այս հատվածում։ Իր բացական նշանածին տարած ասակի մեջ բլազաններով կգտել ամեն տեղ։ Ուզինքը պատահող այս վախը կրվալեր իրեն։ Անմատչելի ըլլար, հրապուրիչ կլեր զինքը։ Վասիլիկը նաև անմիտ էր, անհեռատես, անկշռադատ, երկար չէր մտածում իր արարքների հետևանքների մասին։ Այն ատեն հուսահատ հորժությամբ բաժանում ձեռք բերել այս նշանածին, որ օրնված պսակի ավելի ամուր ու հաստատ կերևար։ Դիվային խորհուրդ մահանցավ մտքեն, գիշերն ու ոստիկանները կանչեցին ու ձեռք հաղալել խորվան Զաբուբոնը։ Եվ ամենակարևոր հատկանիշը և բնավորության գիծը Վասիլիկի ցամոլությունն էր, որն էլ ոչնչացրեց որպես մարդ։ Երկարակյանց մեծագին անդամանդը, որ հավիտյան տուփի մեջ փակած մնալու դատապարտված ըլլա ու չկրնանք օրմը կորոծեր, որ դնելով դիմացինին շլացնել։ Շատ լավ էջբերում էի կարել։ Իսկապես այն անդամանդը, որ նույնպես բայց չես կարող ցուցադրել, կնոջ համար շատ դաժան է։ Նամանավանդ ցուցադրում կնոջ համար Վասիլիկի պես։ Ապրեք, կեցեք, շնորհակալություն լավ աշխատանքի համար, մյուս խմբի ենք ուզում լսել։ Մենք համակարգչությամբ դուրս ենք բերել հետևյալ արամիտահայերեն բառերի հայերեն թարգմանությունը։ Օրինակ ատեն նշանակում է ժամանակ կամ պահ, նկնահասակ նշանակում է կարճ հասակ ունեցող, Ճիշտ է։ պատույշ ուժը պակաս թույլ, քով նշանակում է մոտ, եղբակներու արվեստ նշանակում է փականագործություն, թալել, կողոպտել, աստանդական նշանակում է թափառական, պատրիարքարան նշանակում է պատրիարքի պաշտոնատեղի կամ եկեղեցի, փոխանորդ հայ նշանակում է կաթոլիկոսին փոխարինող, թնջուկ նշանակում է խճճված, պատմուճան, պարեգոտ, տղամարդու զգեստ, պլվ նշանակում է փաթաթվել, իսկ գոց նշանակում է փակ։ Գոց նշանակում է կեցեք, ապրեք, շնորհակալություն լավ աշխատանքի համար, արագ կարողացաք կազմակերպվել եւ կողմնորոշել։ Ձեր խմբից ով է ներկայացնելու աշխատանքը, լսում ենք Էլեն ջան։ Զաբուբոնի բնավորության գծերը եւ հատկանիշները։ Մեր խմբի կարծիքով Զաբուբոնը ճարպիկ էր, նրա ճարպիկությունը երևում է ստեղծագործության հետեւյալ հատվածներով։ Օդի պես աղնոսր, ոգի պես աներևույթ, տեղ մնչե ու ամեն տեղը միանգամայն։ Իրեն համար պատրաստած բուհակներու մեջ էր հաջողությամբ դուրս գելը։ Համար եւ նպատակը սլացել ստեղծագործության հերոսը։ Հակառակ ամեն զգացողությամբ հաղթելու ջանքեր գնել, անգամ 30 կանխում բարձությամբ պատերն կանցնին։ Զաբուբոնն ամեն դեպքում արդար կերպար էր մեզ համար։ Գրված օրենքներում նա հանցագործ էր, սակայն չգրված օրենքներով նա ավելի ազնիվ էր։ Աշարմեսի հետ վարանոր քայլերում ետ կդառնար իր բանդին նորեն, որում դրան առջև կգտնեն զինքը։ Գիտած բան, նորից վերադարձավ բան, դրա համար ձեզ համար ինքը արդար է։ Իսկ համաձայն եք այս մտքի հետ, որ Զաբուբոնը ինչ-որ չափով արդար էր, իսկ համաձայն եք, որ խմբի նշած օրինակով Վասիլիկը ցուցամոլ էր, անկշռադատ էր, կա մարդ, որ համաձայն չէ այս մտքի հետ, կարող եք արտահայտել ձեր մտքերը, չէ, բոլորդ համաձայն եք։ Շնորհակալություն, շատ լավ աշխատեցիք, խմբեր ջան։ Ես ձեզ համար պատրաստել եմ նաև խաղ կոչվում է ուշագիր կերպար։ Խաղի ամբողջ իմաստն այն է, որ խմբերը պետք է կռահեն, թե բերված մեջբերումները որ հերոսի մասին են, այսինքն էկրանին կհայտնվեն մեջբերումներ ստեղծագործությունից, խմբերը կկռահեն, թե ում մասին է խոսքը։ Խմբերից ով առաջինը պատասխան ունեցավ, այսինքն պատասխանը պատրաստ եղավ, խմբից մեկը ձեռք է բարձրացնում։ Առաջին ձեռք բարձրացնողն է իրավունքը տրվի խմբին պատասխանել հարցին։ Իսկ եթե հարցը շատ դժվար լինի եւ դուք չկողմնորոշվեք, մեզ օգնություն կհասնի ավազե ժամացույցը։ Այսինքն 1 րոպե, եթե լրացավ պատասխան չեղավ, խմբերից ոչ ոք միավոր չի ստանում։ Պատասխան չկայացնում։ Պարզ է։ Դե հիմա ես աշտում եմ եւ մենք սկսում ենք
խաղում։ Առաջին մեջբերումը մարդուն, որում երեսը երբեք չենք տեսած, խավարի մեջ ապրող բիվային էակը գոյություն ուներ իրոք, թե առասպել մներ, որ բերն է բերան կրկնելով, տարածվելով վերջնական ձև ու վավերացում կստանա, իրողության կարգ կանցնի։ Կա խումբ, որ պատասխան ունի, մտածեք։ Ասա մանեջան, առաջին մաները ձեր բացրացրել։ Տվյալ մեջբերումը Զաբուղոնի մասին էր։ Ըստ ձեզ տվյալ մեջբերումը Զաբուղոնի մասին է։ Տեսնեք ճիշտ պատասխանը։ Այո, ճիշտ պատասխանը Զաբուղոն։ Հիմա նստիր ապրես ու ունեք մեկ միավոր։ Հաջորդը ոչ ոք կհամարձակեր աչք նետել կամ դարպասը ներանոր, կեսարի խոսեցյաններ անի կան։ Առաջինի ձեռք բարձրացրել Մինասը, լսում եք Մինաս ջան։ Մեր խմբի կարծիքով այս մեջբերումը Վասիլիկի մասին է։ Վասիլիկի։ Տեսնենք։ Այո, ճիշտ պատասխանը Վասիլիկ։ Հաջորդը։ Ինքը գող կթվել այս կյանքեն մարդ մտարմունքին մեջ, որ զինքը կպաշտեր յուր պլասի եսածին պես առանց Երևան ելնելու, առանց իր քովը գալու հրապարակով։ Ասեք Շնորհ ջան։ Մեր խմբի կարծիքով այս մեջբերումը Վասիլիկի մասին է։ Վասիլիկի։ Պատասխանը պատրաստ էր, հիշում էիր։ Այո, Վասիլիկի մասին։ Հաջորդ խաղը կոչվում է ավարտիր միտքը։ Նորից էկրանին կերևան ստեղծագործությունից մեջբերումներ, հատվածներ, կիսակված։ Սկիզբը կլինի, դուք վերջը կորոշեք, էլի մեր ժամացույցի օգնությամբ, էլի ձեռք բարձրացնելով, գնացեք։ Հիմա արվեստասերի պես կապրել, գողանալով, թալելով շարունակ։ Շարունակություն մտածեք։ Ասա Ալեքս ջան, Ավելի շատ սնապարտությունից դրդված էր անում, քան չարությունից։ ավելի շատ սնապարտությունից դրդված, քան չարությունից։ Ավելի սնապարտություն է, քան թե իրական չարություն է մղված։ Շնորհակալություն Ալեքս, երևում է, որ լավ կարդացրել ես։ Շնորհակալություն, շատ լավ մասնակցեցի խաղին, շատ ակտիվորեն մասնակցեցի խաղին, իսկ հիմա քանի որ մեր դասնավարտում է, մոտենում է իր ավարտին, մենք պետք է քննարկենք, թե վերջի դասընթացքում ինչ սովորեցինք։ Այո, օրինակ, ինչ կասեք, ինչ նոր բան սովորեցիք, որտեղ հմտացաք։ Ասա Արտուր ջան, Իմացավ, թե նրանց ծովը ճիշտ ո՞ր սխալ։ հերոսների ծովը ճիշտ է, սխալ լսում լուսինների հերոսների հոգեբանությունն ավելի լավ հասկացար։ Ասա Անի ջան, Ավելի շատ տեղեկություն ստացանք Վասիլիկի մասին։ ավելի շատ տեղեկություն ստացաք Վասիլիկի մասին։ Գրված է չգրված օրը։ Կեցես, լսում եմ Մինաս, Իմացեք ավելի ոչ գործել ավելի մտահել են։ կեցես, ասա Նարի ջան, Զաբուղոնը վերջ չլուծեց։ այո, ինչու զարգոն վերջը վերջ չլուծեց։ Էլ ինչ իմացաք երեխաներ։ Ասա Անի ջան, Իմացաք, թե ինչպեսի մարդ է Վասիլիկը։ ճիշտ է, մոտեցիք դրադարտակի։ Լավ, կեցեք։ Իսկ հիմա եկեք քննարկենք, թե դասընթացքում որտեղ դժվարացանք, ինչն է ձեզ համար ավելի դժվար անել։ Ասա Արտուր ջան, Դժվարացա անորոշել։ արագ կողմնորոշվել դժվարացավ, ուրիշ, էլ որտեղ դժվարացաք, ասա Նարի ջան։ Սկզբում դժվարացանք աշխատել արմատահայերի տեքստերի հետ։ Արմատահայերի տեքստերի հետ, այո, արմատահայերի բարդեզում։ Սիրելի աշակերտներ, անչափ շնորհակալ եմ դասին ակտիվորեն մասնակցելու համար, ներգրավված լինելու դասին։ Հուսով եմ դասը ձեզ համար հետաքրքիր էր եւ նաեւ շատ հուսով եմ, որ դուք դասերից հեռանում եք նոր գիտելիքներով ստիպված։ Շնորհակալություն ձեզ։